Միգուցե հարցեր կան, հարցերին շարունակենք։ Շյաշի բուրաշկը սկաժտ վանդրիչ, ուչի բուրաշկան հուզված, ոգևորված ոնց ասի, որ իրա ընկերների սպասելի կարդարացնի, ասում է ստրոյլի, ստրոյլի, ինականեց պաստրոյլի, ուրա, լակոնիկ ոչով, ուրեմն ստրոյլ Արտուր Գևորգյան, ստրոյլ Ռուսլան Բաղդասարյան, դե տակ պաստրոյլի, որ մենք էլ հարցեր չունենք ձեզ տալու։ Մենք հպարտ ենք, որ ունենք այսպիսի ռեկավարության անժե համակարգ։ Անձինս ձեզ։